Այսօր սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է, ազգային պետական գործիչը միավորել է երկրապահ կամավորական ջոկատները, ստեղծել միություն, նաև հայոց բանակի հիմնադիրն ու պաշտպանության առաջին նախարարներ։ Սարգսյանը կդառնար 61 տարեկան է, օրվա արդիվ վարչապետն այցելել է ԵԿՄ, հանդես եկել ելույթով։ Երկրապահ կամավորական միությունը Վազգեն Սարգսյանի գործունեության ամենաերևելի արտահայտություններից մեկն է։ Այս մասին Երկրապահ կամավորականների միությունում նշեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը սպարապետի ծննդյան 61-րդ տարեդարձի առթիվ։ Նա կարևորեց Վազգեն Սարգսյանի գործունեությունը որպես հայոց ժամանակակից բանակի հիմնադրի։ Երկրապահ կամավորականների միությունը որպես կառույց պետք է դառնա մեր զինված ուժերի ամենաօպերատիվ ռեզերվը։ Եվ ընդ որում օպերատիվ ռեզերվ ասելով ես էլի այստեղ նկատի ունեմ ոչ միայն ֆիզիկական արտահայտությունը, ես ավելի շատ նկատի ունեմ բովանդակային հոգևոր արտահայտությունը, որովհետև Երկրապահ կամավորական միությունը այն կազմակերպությունն է, որ իր մեջ կրում է մեր հաղթանակի ոգին։ Երկրի պատմության մեջ ունեցած ռազմական փառահեղ հաղթանակը այժմ պիտի ամրապնդենք տնտեսության, կրթության, մշակույթի եւ այլ ոլորտների հաղթանակներով։ Այս գործում վարչապետը կարևորեց նաեւ միության դերը։ Նա ընդգծեց, միությունը չպիտի լինի քաղաքական օրակարգի մաս, այն պիտի կապված լինի Հայաստանի Հանրապետության անվտանգային օրակարգի հետ։ Հաղթանակը տարվել է նրա համար, որ այսօր յուրաքանչյուր հայ, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի յուրաքանչյուր քաղաքացի իրենց գա արժանապատիվ, պաշտպանված, որպես հպարտ երկրի, հպարտ քաղաքացի, որի իրավունքները եւ հնարավորությունները ոչ միայն պաշտպանված են, այլև երաշխավորված են։ Մյուս կողմից հանրությունը, այո, ազատամարտիկը պետք է տեսնի, որ ինքը գնահատված է, իր աշխատանքը գնահատված է, իր հաղթանակը չի ուրացվում։ Սպարապետի ստեղծած երկրապահների ընտանիքում հիշեցին Արցախյան պատերազմում միության ունեցած դերը, հիշեցին նաև հաջորդած տարիներն ու քաղաքական իրավիճակը։ Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցավ 27 հոկտեմբերի 27-ի դեպքերը։ Եվ այդ օրվանից սկսված նախորդ հանցավոր ռեժիմը փորձեց երկրապահ ծառայեցնել իրեն ամրապնդման, իր հանցավոր ռեժիմի ամրապնդման համար։ Բայց ի շնորհիվ այն մեր ընկերների, ովքեր երազում էին ունենալ հզոր պետություն, սպարապետի մտերիմ մարտական ընկերների, գաղափարակից ընկերների հետ չհաջողվեց այն վերջնական իրագործել։ Սասուն Միքայելյանը նշեց, հեղափոխությունից հետո տեղի ունեցավ ԵԿՄ արտահերթ համագումար եւ իրենք կարճ ժամանակահատվածում կարողացան համախմբել միությունը, մաքրել շարքերը եւ վերադառնալ արմատներին։ Սպարապետի եղբայր Արամ Սարգսյանը բանակի զարգացման գործում կարևորեց նաև տնտեսական առաջընթացը, որ այսօրվա զինվորն ավելի լավ զինված լինի։ Բանակը այնպիսի մարմին է, որ մեկ օր եթե տեղի չշարժվեց, չփոխվեց, արդեն հին է դառնալու, այնպես որ այն բանակի ինչը որ Վազգենը ստեղծեց, փառք ու պատիվ այդ բանակին, այդ բանակը հաղթեց, փառք ու պատիվ է այսօրվա բանակին, որ 2016 թվականի ապրիլյան դեպքերի ժամանակ կարողացան թշնամու առաջ կանգնել եւ այդ թշնամուն թեկուզ ավելի հզոր սպառազինությամբ հետ շպրտել եւ փառք ու պատիվ այսօրվա տղեկին, ովքեր են սահմանի վրա կանգնած են։ Հաղթանակի ոգին վառ պահելը կարևորելով վարչապետն ընդգծեց, այդ փառահեղ ոգին պիտի տեղ ունենա նաև մեր ամենօրյա կյանքում։ Սպարապետի կյանքն ու անցած ճանապարհը բաց դաս է սերունդների համար, փաստում էին ներկաները։ Լաուրա Հակոբյան, Գոռ Հովհաննիսյան, Իրական լուրեր։